Մեզ վիճակվեց, մենք հանդիպեցինք կյանքում։ Վաղ գարուն էր, ձնհալ, կարծես օդն էր գինով։ Եվ մենք սիրելիս երկու ցավի, երկու դավի ճանկում բռնվեցինք մի նոր, չկրկնվող սիրով։ Ու վիճակվեց ապրել մեկս մեկից բաժան, մեկս մեկի համար, առանց մեկս մեկի։ Քեզ չազատել երբեք այս կարոտից դաժան, ինձ չքայլել, չքայլել երբեք ձեռքս տված ձեռքիդ։ Կյանքի հետ ենք կարծես տվել մենք ձեռք ձեռքի, այդպես ձեռք չեն տալիս, երբ դաշինք ենք ընկում, այդպես ձեռք են տալիս, երբ բռնում են գրաս։ Արի հպարտ մնանք, դու իմ անանց երաս, արի չտրտնջանք մեր անուրախ կյանքում, ոչ մեզ,